Հաջորդ ելույթի համար հրավիրում եմ Ալեքսանդրա Կուլիկովային, ներկայացնելու դոմենային անունների արմատային գոտու, գաղտնագրված բանալիների ստորագրության գործընթացի, դրանց կիրառության և տեղական օպերատորների վրա ազդեցության մասին։ Խնդրեմ, Կուլիկովա, Ալեքսանդրա։ Good morning again. Sorry, I'm taking a lot of your time and attention today. Before I start, has anybody heard about the Case Gerulova project in this room? Okay, a few people. Yes, that's the most important news now. So yes, I was, in fact, the original idea was that I will explain here where Առաջին իմ նախնական գաղափարը այն էր, որպեսզի մենք բացատրենք ձեզ, թե որտեղ ենք գտնվում այս պրոյեկտի մեջ ու ոնց ենք մոտենում այդպես կոչված այդ դե օրվան հոկտեմբերի 11-ին, որը դիտարկվում է որպես այսպես ճակատագրական կամ փոխող շրջադարձային օր, լավ, բացատրեմ հիմա, որ ես ԱԻԿ-ում զբաղվում եմ ռեգիոնալ գործերով 12 երկրների ռեգիոնով, որը միավորում է Արևելյան Եվրոպան և Կովկասի կենտրոններ, Կովկասյան երկրները։ Պրոյեկտը, որի մասին պիտի ձեզ հիմա պատմեմ, ըստ էության DNSSEC համակարգի էական մասն է կազմում, սա դոմենային անունների DNS համակարգին։ Ըստ էության, նոյեմբերին այս տարի մենք տոնելու ենք 30-ամյակը DNS պրոտոկոլների և երբեք այն չի կառուցվել ուժեղ անվտանգության կամ անվտանգության նկատառումներով ընդհանրապես, ահա թե ինչու վերջին տարիներին մենք տեսնում ենք, որ կան անհամատեղելություններ, այդպես ասենք մեղմախոսելով, բայց այս պրոտոկոլը ըստ էության պատասխանատու է իսկության և ամբողջականության համար DNS տվյալների, որոնք փոխանցվում են, և այն ըստ էության չի փոխում բոլոր եղած խնդիրները կապված DNS-ների հետ, բայց որոշ հարցեր լուծում է, շատ կարևոր է հասկանալը, որ կա, որ սա սպեղանի չէ, ամենաբույժ, սա տեխնոլոգիա է, որը կոնկրետ խնդիրներ է լուծում, բայց այն կառուցվում է կրիպտոգրաֆիկ սկզբունքների վրա, թվային ստորագրությունների, ասիմետրիկ կրիպտոգրաֆիա, դա է խոսում է շատ տեխնիկական, ասենք, հանրային մասնավոր բանալիներով գործող, որոնք, որ օգնում են ստեղծել վստահության շղթա, ասենք, այսպես կոչված ծնողական գոտու, մանկական գոտու և այդ հիերարխիայի բոլոր գոտիների վրա, և դա թույլ է տալիս այդ հիերարխիայի բոլոր մակարդակներին, որ նրանք վստահեն նախորդ մակարդակին։ Եվ կա այսպես կոչված master key, master բանալին, կոդը, որը դա հիմնական, կոչում է KSK, key signing key, որը արմատային root գոտում պաշտպանում է դրա անվտանգությունը, կոդային ժարգոնով ասված, և դա հենց այն վստահության աղբյուրն է, որը որ շարունակում է ուժեղացնել կամ ստեղծել այդ վստահության շղթան DNS շղթայով։ Նու բաց թողնենք այս բարդ տեխնիկական բացատրությունները, սա երևի թե արդեն կլինի այն էությունը, որ բոլորին պետք է իմանալ, նույնիսկ որպես վերջնական օգտագործողներ կամ որպես ոչ մասնագետներ։ Ըստ էության, երկու գործընկերներ են ընդգրկված այս սխեմայի մեջ։ Ի սկզբանե, թե մինչդեռ ես կարող եմ ունենալ, ասենք, պայմանագրային հարաբերություններ, օրինակ Միացյալ Նահանգների առևտրի դեպարտամենտի հետ, որը որ ազգային հաղորդակցման ադմինիստրացիան է ներկայացնում, մասը այդ համաձայնագրի DNS սեկցիայի անվտանգության հետ կապված հարցերն են, որը պայմանագիրը կնքվեց 2010 թվականին, և արմատական զոնայի անվտանգության հետ կապված հարցերը ստորագրվեց 3 գործընկերների մեջ, ԱԻԿ-ը, ԱԻԹԻ-ն և տեխնիկական վերասայնը, որը տեխնիկական մենեջերն է դրա։ Մենք շատ ծերտորեն համակրոցակցում ենք այս ձեռնարկության հետ, որը նաև հյուրընկալում է 2 ծառը A&AJ, հա, եթե ճիշտ լսեցի, ծառայությունները, և A-ը հոկտեմբերից
դառնում է անցած տարվա դարձել է անկախ կազմակերպություն, մենք Այքյանը եւ դարձել ենք անկախ կազմակերպություն եւ երկու կողմեր կան ընդգրկված DNS-ը Ռուդզոնը ղեկավարելու մեջ, մենք եւ այդ մյուս կազմակերպությունը, որի անունը ասում է, եւ այս իրադարձությունը, որ պիտի տեղի ունենա հոկտեմբերի 11-ին, պիտի բացատրեմ հիմա, թե դա ինչ է, որ ինչու է սա կարևոր, սա օրիգինալ պլանի մասն էր ի սկզբանե կազմում, ըստ էության, որպեսզի հետ չմնանք կրիպտոգրաֆիկի գենայի ռեժիմից, պետք է իմանալ, որ այս master banalin, որը փաստորեն պահում է ամբողջ շղթան վստահելության, ամեն մի քանի տարին մեկ անգամ, ճիշտ այնպես, ինչպես շատ առողջարար է, երբեմն ձեր բանկային ծածկագրերը փոխել է, որովհետև դա պաշտպանում է ձեր անձնական տվյալները, նույն ձևով էլ սա է պետք փոխել, բայց միևնույն ժամանակ արժե ասել, որ ոչ մի անգամ դեռ այն չի խախտվել եւ չի հեղինակազրկվել, բայց բոլոր գործող կողմերը համաձայնության են եկել, որ ամեն 5 տարին մեկ պիտի այդ ծածկագիրը փոխեն։ Այս պլանը, որի մասին ես խոսում եմ, հիմա KSK Root Zone-ի այս մոտեցումը մշակվել է մի քանի տարի առաջ շանրության այդ մեկտեղ, այսինքն Այքյանի աշխատակազմը եւ ավելի լայն Այքյան հանրությունը, որը որ ղեկավարությունը, որ օգնում է մեզ մեր քաղաքականությունը մշակել, եւ սա միանգամից կատարվող իրադարձություն չէ, երկու տարվա ընթացքում է սա տեղի ունենում, եւ ես ձեզ մի տեսանյութ էլ կարող եմ ցույց տալ հետո, որ ավելի մանրամասն կբացատրի, թե ինչ է տեղի ունենում եւ ինչպես է այդ ամենը արվում։ Ուղղակի երաշխավորելու համար նրանց, ովքեր որ համոզված չեն կամ չեն վստահում անվտանգության տարերին, մենք կոչում ենք այդպես, այդ սա, ուրեմն անվտանգության այդ կոդերը տվյալները գտնվում են երկու տեղերում եւ այդ երկու կենտրոնները, սա մեկ ուրիշ շատ հետաքրքիր իրադարձություն է այդ բանալիների արարողակարգի մասին, կուզենայի այս առասպելը հիմա մարել, որովհետև իրականում ոչ մի ինչ արտակարգ կամ հետաքրքիր կամ արկածային բան չկա։ Պիտի այանային հարցը կամ ձեր սոֆտվերին հարցը տակ, որպեսզի հասկանաք այդ ինչպես են գործում այդ բանալիները, ու տեխնիկական է շատ բացադրությունը, եւ այս պլանով հոկտեմբերի 11-ին պիտի մի խոսքով փոխվի երևի թե master banalin, եթե ճիշտ հասկացա։ Պլանը այսպեսին էր, որ պիտի կատարվի դա մի քանի փուլով, որոնք որ ընդգրկում են ամբողջությամբ երկու տարվա ժամանակահատված, եւ կա շատ մանրամասն գործողությունների ծրագիր, որը կազմված է 5 թե 6 փաստաթղթերից, որոնք բոլոր առցանց կան, եւ եթե ժամանակ ունենաք ու ցանկություն, կարող եք մտնել կարդալ։ Դա արված է հիմնական դրա համար, որ հանրությունը համոզվի, որ այն ինչ մենք անում ենք, հենց այն է, ինչ պիտի անենք հոգալով նրանց անվտանգության համար, որ մենք բոլոր քայլերը նախաձեռնում ենք, ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ նոր բանալիները եւ նրանց ուղիները նոր բանալիով փակվեն, ապահովեն եւ անվտանգություն լինի։ Եվ այսպես կոնֆերանսների ենք գնում, սեմինարների ենք գնում, բացատրում ենք ինտերնետ պրովայդերին, ասում ենք նայեք այս տվյալներին, հիշեք, արեք ձեր բոլոր անհրաժեշտ արդիականացումները, որովհետև ձեզ պետք է դա անել, դուք պետք է ձեր սոֆտվերով, ձեր ծրագրային ապահովումով կամ ավտոմատ ինքնաշխատ եղանակով թողնեք, որ ինքնուրույն ամեն ինչ կկատարվի, եթե օգտագործում եք համապատասխան այդ ինքնաշխատ սոֆտվերը, կամ անեք ձեռքով այդ գործընթացը, հետո կբացատրեմ երևի ավելի մանրամասն, թե ձեռքով ինչպես պետք է արվի։ Մի քիչ կարծես թե կրկնում եմ ինձ, բայց հիմա բացատրեմ նորից ինչու։ Լավ կրիպտոգրաֆիկ հիգիենան կարևոր չի, հիմա արտակարգ իրավիճակում ես անում, թե սովորական իրավիճակում ես ասում, միշտ անհրաժեշտ է մարդկանց սովորեցնել ինչպես գործել, որպեսզի երբեք ոչ ոք չի ենթարկվի հեք հարցակման, հատկապես որպեսզի դա տեղի չունենա արտակարգ իրավիճակներում, եւ դա պահանջում է կոորդինացված գործողություններ, ահա թե ինչու մեծ հաղորդակցման կամպանիաներ են իրականացվել, որպեսզի բացատրեն բոլոր օգտագործողներին, թե ինչ պետք է անել, ինչպես եւ ինչ քայլերով։ Այն մասը, որը որ
ազդեցություն է կրում անմիջականորեն, դրանք այն շահագրգիր կամ մասնակիցներն են շահագրգիր կողմերը, որոնք որ առաջին հերթին են հասնում ISP-ները, ցանցային օպերատորները, սիստեմ ինտեգրատորները եւ ի վերջո վերջնական օգտագործողները, որտեւ երբեմն վերջնական օգտագործողները նույնքան պատասխանատու են, ինչքան ISP-ները, որպեսզի փոխեն իրենց շղթաները վստահելության։ Ուստի մենք բոլորս, քանի որ բոլորս վերջնական օգտագործողներ ենք, ինչ է դա մեզ համար նշանակում, եթե համակարգը հանկարծ փչացավ կամ պլանները խախտվեցին, ըստ էության հոկտեմբերի 11-ին, եթե ինչ որ բան սխալ կոնֆիգուրացվի այն ցանցում, որը որ դուք օգտագործում եք, դուք արդեն չեք ունենա կապը այն web ռեսուրսների հետ, որոնք սովորաբար օգտագործում եք։ Սա է ընդհանուր լեզվով բացատրվելիքը, որ այսինքն չի լինի դոստոպ ձեր ձեզ ցանոթ ձեր համար սովորական ինտերնետին։ Եվ հենց դրա մասին ենք խոսում, երբ խոսում ենք այս բոլոր տեխնիկական շահագրգիռ կողմերի մասին։ Նրանք մոտ 25% են կազմվում գլոբալ ինտերնետ օգտագործողներ, 700 միլիոնից ավելի մարդ, ու կրկին ասեմ, ոչ բոլորն են աշխարհում երկե օգտագործում DNS-սեկը։ Բոլորը չէ որ այն վալիդացնում են, բայց այդուհանդերձ այդ թիվը աճում է եւ մենք պատասխանատու ենք գտնում, զգում ես որպես DNS-սեկի ղեկավարներ վերջնական օգտագործողների ինտերնետային կապը ապահովելու, անվտանգ դարձնելու համար։ Սա այն փաստաթղթերի պլանն է, որոնց մասին խոսում էի, դրանք կան, ուշադրություն դարձեք IIS-1-ի վրա, կամ ավելի ճիշտ ասեմ, եղել են մի քանի փորձարկումներ, սրան հետո վերադառնամ, կա նույնիսկ backout plan, այսինքն եթե ինչ-որ մի բան դեղի ունենա 11-ին հոկտեմբերի այդ rollover-ի օրը, ինչպես կարելի է ասենք կրկնել գործողությունը ճիշտ ձևով։ Հիմա բնականաբար այն իրավիճակը չէ, որ ես բացատրեմ, ուղղակի բացատրեմ, թե որը կլինի տարբերությունը։ Ահա թե ինչպեսի տեսք ունի ժամանակային ընթացքը։ Տեսնում եք, 2 տարի է նշված։ Իհարկե մենք մեր բոլոր մանրամասներին չենք դերադառնա, կամ նրանք, ովքեր կուզենան մանրամասներին իմանալ, թե ինչպես է դա կատարվելու, իհարկե կբացատրենք։ Կարևորն է այստեղ նայել փուլերին, A, B, մինչև F փուլը։ Այս փուլերով մենք նոր KSK-ներ ենք ունենալու, որոնք գեներացված են DNS-ի միջոցով, ստորագրում են rollover-ի պահին DNS-ը եւ հետո լինելու են հետագա փուլեր, որտեղ հին բանալիները արդեն կդադարեն օգտագործվել եւ դուրս կբերվեն այս կոտոց։ Մենք հիմա այս փուլում ենք, այստեղ ենք հիմա։ Նախնական պլանը rollover-ը անելը հոկտեմբերի 11-ին, դա էր, բայց եւ այո, եւ հաջորդ փուլը կլինի F փուլը արդեն 2018 թվականին։ Եվ քանի որ մենք հետաձգում ենք rollover-ը, այս փուլը, այսպես ասած, կշարունակվի կանցնի այս մյուս փուլին, կամ ավելի երկար կտևի։ Վիզուալիզացնենք, որ այս մասը, որ այստեղ է, եւ այս մասը ապակի կշարունակվի երկու փուլով։ Այսինքն ի՞նչ տեղի կունենա, կամ ի՞նչ տեղի ունի։ Սա ժամանակային գիծն է, սա այն պահն է, որի մասին անհանգստանում ենք իրականում, որովհետև այստեղ ֆրագմենտացման հարցեր կան, շատ փորձարկումներ են արվել, մենք գիտենք, թե ինչ խնդիրներ են եղել, ըստ էության սա ցուցիտվել մտահոգության տեղիք, այստեղ ոչ մի մտահոգության խնդիր չենք ունեցել DNS արձագանքների կապակցությամբ, որովհետև բոլոր բանալիները, որ օգտագործում են այս գոտում, մենք պլանավորում ենք նոր բանալին օգտագործել այստեղ եւ հին բանալիները փոխել այստեղ, հանել հիմնական գոտուց, նո root zone-ից։ Չգիտեմ, քանիսը ձեզնից կարդացել են այն հայտարարությունը, որ մենք հրապարակեցինք սեպտեմբերի 27-ին, այսինքն այն ամեն ինչը մենք ասելու եմ մի անգամ է միայն հանրությանը դրամադրվել, որովհետեւ անցած շաբաթ եղավ այս տեխնիկական կոնֆերանսը DNSORC-ը Միացյալ Նահանգներում, որտեղ մեր մարդիկ օֆիսից նկարագրեցին, բացատրեցին տեխնիկական հանրությանը, թե ինչ է տեղ ունենալու, եւ խնդրեցին, որ իրենց խորհուրդներ տան։ Եվ սեպտեմբերի սկզբին ի՞նչ տեղ ունեցավ։ Ի վերջո այս վերջին չերս ընդունված RFC-ներից IATF-ի
ինտերնետի ինժեներական այդ աշխատակային խմբի կողմից, նրանք մեզ օգնեցին տեղեկատվություն ստանալ DNS resolver-ներից, որոնք ըստ էության վերաբերում են այն բանին, որ RFC-ն մի տեխնոլոգիա է, որը թույլ է տալիս, որ resolver-ները հետ հաշվետու լինեն, թե ինչ բանալի են կոնֆիգուրացրել և ինչ վստահության անկորներ են օգտագործում, պարզ խոսքերով ասած, նրանք իրենք ասում են, թե ուղու վրա ինչ-որ փոփոխություն արել են այդ ծածկագրային, ու եթե նրանք օգտագործել են հին բանալին, դա կտեսնենք, եթե օգտագործում են նոր բանալին, դա էլ կտեսնենք, ու ինչ է տեղի ունենում, նրանցից այս ռեզոլվերներից շատ էր, որ մենք կարծում էինք, որ ինքնաշխատ կօգտագործեն ապդեյթները ըստ մեկ ուրիշ RFC-ի 5011, չեն անում իրենց գործը, այսինքն ինչ-որ բան սխալ է գնում, ինչ-որ բան չի կոնֆիգուրացվում, և մի շարք հարցեր, մի շարք պատճառներ կան, թե ինչու դա այդպես չի կատարվում, բայց հիմնականում, որ պատճառները, որ նրանք այդ rollover կոչվածը չեն անում, և ուստի ստացվում է ինքնաշխատորեն չեն անում, այսինքն դա ստիպված ենք անելու ձեռքով։ Ու հենց սրա մասին ենք խոսել օպերատորների հետ արդեն 1.5 տարի։ Իրազեկ եղեք, իմացած եղեք, որ պետք է ստուգեք, նայեք ձեր սեթափներին, արդյոք դուք օգտագործում եք այս սոֆտվերներից մեկը, որոնք որ թույլ են տալիս ինքնաշխատ ավտոմատացված փոփոխություն, սրանք, որոնք թույլ են տալիս, որ բանալին ավտոմատ փոխվի, եթե այդպես չէ, եթե դուք այս սոֆտվերներից ոչ մեկը չեք օգտագործում, նայեք այանայ վեբ կայքին և ստացեք այդ սոֆտվերը ու կամ հետևեք, թե ինչպես պետք է անել ձեռքով և ձեռքով վերա կոնֆիգուրացրեք ձեր համակարը։ Կ. Սա վերաբերում էր ինքնաշխատ ապդեյթների մասին։ Ուրեմն, ենթադրում էինք, որ կլինի, բայց չեղավ, ու մեզ համար դա կարելի ասել շատ բարդություն առաջացրեց, և արդեն գործադիր մակարդակի վրա ընդունված որոշումները եղան այն, որ լավ, շատ լավ, մենք, քանի որ գլոբալ է սա լինելու, եթե մենք ստիպած ենք լինելու պատասխանատվությամբ և թափանցիկորեն այս ամենը անել, և մենք չենք շտապում, որը ոչինչ կոմպրոմիսի չի ենթարկվել, ոչինչ չի փչացել, ու մեզ մնում է միայն սպասել, տեսնել, թե ինչ է տեղի ունենում, խոսել տեխնիկական հանրության հետ, ստուգենք ISP-ների հետ, էլի խոսենք, եկեք օգտագործենք այդ նոր RFC-ները, որպեսզի հասկանանք, թե որ IP-ներն են այն IP-ները, որոնք են այն օպերատորները, որոնք մտածում էին, որ Պաոմալչյանն ու ամեն ինչ պետք է լավ լինի, որ ամեն ինչ ինքնաշխատ կփոխվի, բայց չի փոխում, և լինում է այդպես, որ կոլեկաները անհատապես մոտենում են ու հարցնում են, անում եք սա, ասում են, անում ենք, ասում են, թե գնացեք ստուգեք, ու, ուպս, ստացում են, որ չի ստացվում։ Սովորաբար հենց սա է տեղի ունենում ինքնաշխատ ապդեյթների հետ, երբ որ նոր բանալիներ են ներմուծվում, լինում են դեպքեր, երբ որ համակարգը սպասում է, որ տեսնի, արդյոք ամեն ինչ նորմալ է լինելու, արդյոք ուրիշ մանիպուլացիաներ կլինեն, թե սա կոչվում է at hold time, և դրանից հետո, այսինքն բանալին ինքը սովորում է վստահել, ու դա թույլ է տալիս network operator-ներին, որ ստուգեն իրենց բանալիները 30 օրվա ընթացքում, որով մինչև այդ 30 օր չանցնի, չես իմանա, համակարգը վստահեց բանալուն, թե ոչ, և այս օրը դրա համար նշվել է 11 հոկտեմբերի, որով դրանից հետո իմաց չի ունենա, 30 օր պիտի անցնի, իսկ հիմա մենք հետաձգում ենք այդ ժամանակը, և ըստ էության, ասենք մեր նոր նշանակետը կլինի եկող տարի, ասեմ, շապատել չի անցել ես որոշումը կայացնելուց հետո, բայց դա կլիներ ամենաբնական բանը, որտև տեսեք, ես ցույց տվեցի ձեզ, որ ամեն ինչ արվելու է փուլերով, ու ամեն մի փուլը մեկ երամսյակ է, ուստի մենք հետաձգում ենք մինչև հաջորդ երամսյակ, ու մի քանի ամիս դեռ կունենանք նորից փորձելու համար, այսինքն խոսքս այն օպերատորների մասին է, որոնք ժամանակ կունենան դա նորից անելու, փորձելու, այսինքն սա ենք տեսնելու համակարգում, այս նոր բանալու ID-ն, հին բանալու ID-ն, այսպիսի տեսք են ունենալու բանալու
թագերը եւ լիազորումը երբը լինելու եւ հաջորդը, ահա թե ինչպիսի տեսք է սա ունենալու, օրինակ բայն սեթափի մեջ, որ այն սոֆթվերն է, որը թույլ է տալիս, որ ինքնաշխատ ափդեյթ կատարվի, անցնենք առաջ։ Եվ ահա թե որտեղ եք, KSK-ի 17-ը ձեռքով կարող եք ստանալ, այս վեբկայքը ավելի վաղ արդեն ցույց եմ տվել ձեզ, եւ սա մեկ ուրիշ ռեսուրս է, որտեղ որ կարող եք ստուգել այդ վստահության խարիսխները կամ trust anchor-ները, ու եթե այստեղ եւ գրքին բացատրությունները տրված այստեղ, թե ինչպես դա անել ճիշտ եղանակով։ Եվ այո, ինչպես գրքին ասել եմ, դրանք ովքեր ազդեցություն են գրել սրանց, հատկապես ցանցային օպերատորները եւ շատ-շատ ուրիշները, նրանք կարող են հետ գնալ test bed ու որոշ ժամանակ անցկացնել այնտեղ ստուգել սեթինգները։ Եվ կարծում եմ, որ ես պետք է ձեզ այս մասին ասեմ հաջորդ սլայդում, որ կան, ահա, խնդրեմ, այսեղ թվարկված են որոշ ռեսուրսներ այս պրոյեկտի մասին տեղեկատվություն տալով։ Ուրեմն, վերջնագիծը, ասացիս, եթե իհարկե ամեն ինչ ցնդաբանություն չհնչեց ձեր ականջին, հատկապես իմ թարգմանության միջոցով, որ հոկտեմբերի 11-ին ոչ մի արտառոց բան չի լինելու, աշխարհը չի վերջանա, այսինքն այնինչ պլանավորված է, նորմալ է, ոչինչ չի հեղինակազրկվել, ոչինչ կոմպրոմիսի չի ենթարկվել, ոչինչ չի փչացել, եւ բոլոր գործընկերները տեխնիկական մակարդակի վրա ովքեր որպես մեզ օգնես այ իրականացնել, կապի մեջ են մեզ հետ, բոլորն իրենց տեղում են, ուստի միայն թե այն ամենը, ինչ որ պլանավորված էր հոկտեմբերի 11-ին, հետաձգվել է ավելի ուշ ժամանակի, լավ լուրնել դա էր, իսկ դա մեզ հնարավորություն կտա, որ մենք ավելի շատ կարծիք ստանանք բոլոր շագրգիր կողմերից, եւ նաեւ այդ կանխատեսելի հաջորդ օրվանից, որը որ պիտի որտեղ որում որ պիտի կատարվի, ավելի պատրաստ կլինենք դրան։ Ինչևէ, եթե հարցեր ունեք, խնդրեմ, ես պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Դուք խոսեցիք, որ ինչ-որ ընթանում է լինելու, ընթատում է լինելու մոտ ժամանակ, որպես վերջնական օգտագործող, ինչ տեսակի ընթատում պիտի ակնկալել, չէ, հարցն այն է, որ դուք ընդհանրապես չպիտի ակնկալեք որևէ ընթատում, նու կարող է ինչ-որ գործողություններ պահանջվել, ըստ մեր պլանի, մենք այդպես պլանավորել ենք, ընդդադրում ենք, բայց քանի որ նման բան ոչ մեկի հետ դեռ տեղի չի ունեցել, եւ մենք հետաձգում ենք վերջնական բանալու փոխարինման ժամկետը, ու մենք թույլ ենք տալիս մեզ ժամանակ ունենալ ամեն ինչ անելու համար, որ ամեն ինչ սահուն լինի, ու եթե դուք որպես վերջնական օգտագործող վալիդացնում եք ձեր ռեզոլվերը, պիտի ստուգեք, արդյոք ստացել եք այդ trust anchor-ը նոր բանալու համար, կամ կապվեք ձեր ISP-ի ինտերնետ provider-ի հետ եւ հարցրեք նրանց, արդյոք լսել են թե այդ մասին ինչ software են օգտագործում, ամբող արդյոք դա ամբողջությամբ ավտոմատացված է, նույնիսկ եթե դա թույլ է տալիս ավտոմատացված փոխումը, կան տվյալներ, որոնք որ դժվարության կարող են հանդիպել նույնիսկ այդ դրա հետ, անձամբ դա կարող եք միայն անել, այսինքն զգուշությունը չի խանգարի, եթե լինի ընդհատում, երկար կլինի թե կարճ, ոչ մի ընդհատում չի ակնկալվում, ես խոսում եմ այստեղ հետաձգման մասին, ոչ թե ընդհատման, ինչպես արդեն ասացի, պրոյեկտի վերջնականացումը, կամ այսպես ասենք, այդ կետը, երբ որ կսկսենք նոր արդեն բանալին օգտագործենք, այդ ուրեմն պահը կհետաձգվի մոտավորապես 1-3 ամիս, բայց 100%-ով ամուսված չենք, որով սա վերջին, ամենավերջին լուրն է, ուղղակի երբ էր, մի 3 օր առաջ էր, անցած շաբաթ 27-ին է սեպտեմբերի որոշումը կայացվել, մենք հիմա նոր պլանը մշակելու ընթացքի մեջ ենք, մի բանում կարող եմ բոլորից